Sai la rive senza. La rive. Senza tessuti. Tu nora, el nora ten men coreta, pitani ca calcica vrem. Fucia se, ma cu seva. Ami banara ta seva, vorne canancha, inela se mecha. Հիչա, այս տարի բավջե կակարչկա։ Ամեն տարի այս հսկածարից մոտ 3 բար կնկույզ են հավաքել։ Այս տարի սակայն 40 տարվա անկուզենին գոնը 1 հատ առողջ ընկույզ չի տվել։ Պատճառը տիկին Լաուրան դժվարանում է ասել, բայց նշում է, որ նեղոցում ինքն առաջին անգամ է այսպիսի դեպքի պատահում։ Դետոթն անում, թե բնությունն է, ով կարա գիտի նաձիշը։ Որ ասես, ինչ ենք անում, ոչ մի բան, մենք են ընդհակառակը մենք ջրում ենք, բայց օգուտչկա։ Հոդոյուսին բնության հետ թե երկարշարժ բանալում, թե այն ծխոտան ձրև է գալի, կարող է եվ այն անում եսի։ Լաուրա Բաբայանը միակը չէ, այս տարվա անկույզի բերքից դժգոհում են նաև նրա հարևանները։ Լարիսա Գորգինյանն օրինակ ամեն տարի իր այգու ընկուզենուց այնքան բերք է ստացել, որ կարողացել է եւ իր տանն օգտագործել եւ վաճառել։ Այս տարի սակայն ինքն է ստիպված ուրիշից գնելու։ Խաղ վախտել ենք օգտագործել, մուրաբի ենք արել, այս հասած ժամանակներ ենք հակաղել ենք, ծախել ենք, մնի լավություն ենք արել, սաղձը մեռը ունեցել ենք, կակալը կերել ենք, բայց մի տարի ոչ մի հույս չկա։ Դեռ լա սեպտեմբեր ամիսն է, լրիվ տերևա թափայելել, տակը լիքը կակալա, չիմ ճիճուն մեջը լիքը։ Մի հատ քաղել չենք դեռ հլա։ Լարիսա Գորգինյանն ասում է, որ տարվա այս շրջանում ծառերը դեռևս չպետք է տերևաթափ լինեին, իսկ իր այգու ընկուզային արդեն տերևաթափ է լինում։ Տերևների հետ միասին թափվում են նաև ընկույզները, որոնք սակայն ոչ մի բանի համար պիտանի չեն։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։